Ողջույն։ Ազգային անվտանգության ծառայությունը կեսօրին հաղորդագրություն տարածեց, որ Սյունիքի մարզի երկու անչափահաս բնակիչ մոլորվել և հայտնվել են Ադրբեջանի տարածքում։ Ադրբեջանի տարածքը առնում եմ ճակերտների մեջ, որովհետև ավելի շուտ պետք է ասել Ադրբեջանին հանձնված տարածքում։ Դեպքը տեղի ունեցել գիշերը 1:20-ի սահմաններում։ Բնականաբար ԱԱԾ տնօրենը դեպքի մասին առաջինը զեկուցել է Նիկոլ Փաշինյանին։ Ինչ է անում այդ մարդը դեպքի մասին իմանալուց հետո։ Ըստ երևույթին հեռախոսը անջատում է և շարունակում քնել։ Առավոտյան զարթնում ու 11:30 րոպեին գրառում է անում։ Ուշադրություն, կաթողիկոսի մասին։ Ողջ օրվա ընթացքում պետական որևէ գերատեսչություն, ոչ արտաքին գործերի նախարարությունը, ոչ պաշտպանության նախարարությունը, ոչ ԱԱԾ-ն, ոչ Փաշինյանի աշխատակազմը ոչ մի նորություն չեն հայտնել, չգիտենք 17-ամյա երկու տղաների ճակատագիրը։ Դուք պատկերացնում եք այդ երեխաների վիճակը, նրանց ընտանիքների վիճակը, այն մարդկանց վիճակը, ովքեր ապրում են թշնամուն շատ մոտիկ, որովհետև սրանք զիջել են, հանձնել են, մտցրել են Թուրքին մեր հողի մեջ։ Ոչ մի գերատեսչություն բացատրություն չի տալիս։ Առաջին գրառումից ժամեր անց Նիկոլը ևս մեկ գրառում է անում։ Ու դարձյալ կաթողիկոսի մասին ու լրատվամիջոցի դատի տալու մասին։ Ցնդվելու բան է։ Դու Ադրբեջանի հետ գնում ես խաղաղության պայմանագիր ստորագրելու։ Ասում ես տեքստը պատրաստ է։ Ասում ես ուրախացեք ժողովուրդ, որ ձեր տներից 50 մետր այն կողմ Ադրբեջանն է։ Ասում ես վերջապես ինքնիշխանություն ունենք ու քո երկրի մեջ մտած ադրբեջանցին քո քաղաքացուն գերի է տանում։ 2 օր առաջ խորհրդարանը Նիկոլը հպարտանում էր, թե առաջին անգամ Հայաստանի Հանրապետության սահմաններին մենակ հայ զինվորներն են, հայ սահմանապահներն են, ռուս սահմանապահներ չկան։ Խնդրեմ, գերի են ընկնում մարդիկ։ Դու զբաղված ես կուսակրոնությունը քննարկելով։ 2024 թվականի փետրվարին հենց նույն հատվածում ադրբեջանցի զինվոր սահմանը անցավ մեր կողմ։ Սրանք ափալ-թափալ հետ տվեցին։ Ժորժ ջան, այս մարդը էլ ոնց բացատրի, որ ոչ այս երկրի, ոչ ժողովրդի հետ որևէ առնչություն ոչ ունի, ոչ ուզում է ունենալ։ Կառավարություն, վարչապետ չունես ժողովուրդ, չունես։ Հուսանք տղաներին հնարավոր կլինի հետ բերել։ Հույսս իշխանությունը չէ, հիմիկ վնուց ասեմ։ Նրանք շարունակում են մնալ քեռակնոջ անկողնում։ Արտգործնախարարը երևի դրա ժամանակը չունի։ Կինը չալաղաչ պաշտոնի է նշանակվել, այդ դա է նշում։ Իդեպ, մի անգամ կարդացի, կարծեմ ֆրանսիական մամուլում, Ֆրանսիայի ֆինանսների նախարարը պաշտոնանկ էր արվել դստերը իր նախարարությունում աշխատանքի տեղավորելու համար։ Հենց բացահայտվեց, մեկ օր ավել չմնաց, անմիջապես հրաժարական տվեց, սկանդալից, խայտառակությունից խուսափելու համար։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի կինը Գոհար Աբաջյանը նշանակվել է ներդրումների աջակցման կենտրոն հիմնադրամի տնօրեն։ Ընդ որում, այդ հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի անդամներից մեկն էլ իր ամուսինն է, նույն Արարատ Միրզոյանը։ Ֆրանսիայում դա շահերի բախում էր, բայց Հայաստանում ոչ։ Դե Ֆրանսիան մի անգամ էլ եմ ասել, ինչքան հաց ու պանիր պիտի ուզի, որ հասնի Նիկոլի կառավարությանը, ժողովրդավարությանը։ Նիկոլին որ հարց տաս, բա ասում է իր ԽԾԲ-ն ենք մերժում, երկիրը սարքել են բաջանաղապետություն, բայց ո՞նց է ստացվում։ Կընկնի ծայրահեղությունների մեջ, կասի, հա ինչ, ուզում եք նախարարի կինը ոչ մի տեղ չաշխատի, չէ թող աշխատի, բայց ուրիշ տեղ չկար, պարտադիր պիտի բարձր պաշտոնյայի ընտանիքի անդամն էլ չալաղաչ պաշտոնի լինի, ասում է ով լավ աշխատանք չունի, ուրեմն մրցունակ կրթություն չի ստացել։ Այդ այսինքն սաղ ժողովուրդ հանմրցունակ է, դուք ՔՊԱ-ականներով 18-ից հետո ավարտել եք տնօրեն ու դեպուտատ դառնալու ֆակուլտետը, կարող եք ՔՊԱ-ական падգամավորի եղբայր, ամուսին, որդի ասել, որ բանվոր է աշխատում։ Կարող եք մի բարձր պաշտոն ասել, որի նշանակվել է ՔՊ-ի հետ կապ չունեցող մարդ։ Ամուսին հոգաբարձուների խորհրդի անդամ է, կինը տնօրեն։ Կինը падգամավոր է, ամուսինը ևս։ Մի աղբերը մարզպետ է, մյուսը դեպուտատ ու երկուսն էլ նույն մարդու ազգական, որը իբր մերժում էր ԽԾԲ համակարգը։ Ընդ որում, այն ժամանակ, երբ կնոջը միլիոնանոց գործ էին տալիս, ամուսինը խորհրդարանում զեկուցում էր նախորդ տարվա իր պրավալները։ Ասում էր, կապրենք կտեսնենք, թշնամին մեր տարածքից դուրս կգա թե չէ։
Ասում էր Ադրբեջանը կրակում է, բայց հրաժարվում է խոստովանել։ Ասում է գերիների եւ ապօրինի պահվող անձանց հարցով Բաքվի հետ կառուցողական խոսակցություն չի ստացվում։ Ասում էր Ադրբեջանը Հայաստանի տարածքի վրա աչք է դրել։ Ասում էր Ադրբեջանը մերժում է սահմանին հրադադարի խախտումների մոնիթորինգը։ Ասում էր Եվրամիության անդամ երկրների կողմից մեր քաղաքացիներին տրվող վիզաների գործընթացը շատ մտահոգիչ է։ Ասում էր կոնյակագործների խնդիրը հեշտ լուծվող չէ։ Այսինքն այս բոլոր ուղղություններով բանակցությունները ձախողել են։ Առավոտ խորհրդարանում կարդում է, թե ինչն է պրավալ տվել, երեկոյան իմանում ենք, որ կինը պաշտոնի անցավ։ Բերեցի Ֆրանսիայի օրինակը, բայց լիք այլ երկրներում պատասխանատվության են ենթարկվում այսպիսի բաների համար։ Մեր համեմատ շատ հետամնաց աշխարհից մի երկու բան էլ հիշենք։ Բրազիլիայում պաշտոնից ազատվեց գյուղատնտեսության նախարարության բարձր պաշտոնյա։ Գիտեք ինչ պատճառով։ Խնդալների հետ կգամ։ Ճեպազրույց էր տվել ու գյուղատնտեսության մասին հարցերը անտեսելով պատասխանել էր միայն քաղաքական հարցերի։ Հայաստանի էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանի ոլորտում կատաստրոֆիկ վիճակ է։ Կարկտահարված ու բերք կորցրած գյուղեր, չարտահանվող կոնյակ, սահմանին կուտակված բեռնատարեր։ Ճեպազրույց է տալիս ու խոսում հոգևորականների կուսակրոնությունից։ Իսկ կառավարության նիստում ոչ թե բարձրացնում է իր ոլորտի հարցերը, այլ խոսում է Վարդան Օսկանյանի կնոջ հիմնադրամին տրված մանկապարտեզից։ Ասում է 2000 երեխա չի կարողացել հաճախել մանկապարտեզ, քանի որ եւ այլն։ Ինչ որ բաներ։ Իսկ քանի երեխա է սոված մնացել Պապոյան, որովհետեւ կոնյակի արտահանումը դու ձախողել ես։ Մարդիկ վարկերի տակ ճոռում են, տակ են տալիս, բիզնեսն են փոքրացնում, աշխատատեղեր են կրճատում։ Քանի որ ձեր պարտականությունները բացարձակ չեք կատարում, դրա համար էլ ժամանակ ունեք ամեն ինչով զբաղվելու, մանկապարտեզի հետ հարցերով, քեռակնով, հոգևորականներով։ Մենք ձեզ վարձել ենք, որ աշխատեք, դուք գալաջի եք անում։ Պատկերացրու ժողովուրդ, քո տունը վերանորոգում ես, վարպետներից դժգոհ ես, հեռացնում ես, նոր վարպետների ես բերում։ Դրանք ասում են, լավ մասնակետենք, կանենք։ Մի ամիս հետո գալիս ես համոզված լինելով, որ ռեմոնտը ավարտել են այդ լավ վարպետները։ Տեսնում ես, բան էլ չեն արել։ Նախկինի ռեմոնտացի մասն էլ փչացրել են ու նստած դեսից դենից են խոսում։ Սա էս արեց, նա են արեց։ Սրանք այդ ռեմոնտչիներն են։ Դու պահանջում ես, որ էկոնոմիկայի նախարարը հստակ պատասխանի, երբ է քո բեռը անցնելու սահմանը, էկոնոմիկայի նախարարն ասում է, կաթողիկոս պատասխանի, երեխա ունես թե չէ, դե լավ անլուրջ է էլի։ Բրազիլիայում գյուղատնտեսության պաշտոնյային հեռացնում են իր գործով չզբաղվելու եւ քիթը աչուձախ խոթելու համար։ Լավ կլիներ այստեղ էլ այդպես լիներ։ Լինելով ժողովրդավարության բաստիոն, անվտանգության չեմպիոն, ամեն դեպքում փորձենք էլի համեմատվել մեզանից շատ հետընկնող երկրների հետ, օրինակ Գերմանիայի։ Այն ժամանակ, երբ սրանք հայտարարեցին փողով բանակից ազատվելու նախագծի մասին, նույն օրը Գերմանիայի պաշտպանության նախարարը հայտարարեց գերմանական բանակի ակտիվ զինծառայողների թիվը 60,000-ով ավելացնելու մասին։ Կարող եք ասել, որ երկիրը ավելի շատ անվտանգության խնդիր ունի, Հայաստանը թե Գերմանիան։ Բնականաբար Գերմանիան, մենք ինչ խնդիր ունենք, որ կասեն ԿՊԱ-ականները։ Խաղաղության պայմանագիր չունեն հարևան Դանիայի, Չեխիայի, Ավստրիայի, Շվեյցարիայի եւ մյուս 5 հարևանների հետ, ու հենց աչքը թարթեցին, իրենց կուտեն։ Դրա համար իրենց զորք պետք է, իսկ Նիկոլին չէ։ Նիկոլը Թուրքիային համարյա ծնկի է բերել, Ադրբեջանն էլ ամեն օր հաղթում է։ Մեզ զինվորել պետք չէ, զենք էլ պետք չէ։ Սա հարցերը գերագույն գլխավորը լուծել է։ Գենշտաբի պետն է ասում, չէ՞։ Նիկոլը գերագույն հրամանատար է, եթե ասում է, որ պատերազմ չի լինելու, ուրեմն չի լինելու։ Մեկ այլ օրինակ բերեմ։ Գիտեք, որ Գայանայի Հանրապետության ոչ ժողովրդավար իշխանությունը որոշել է, որ 18 տարեկանից բարձր յուրաքանչյուր քաղաքացու պետք է վճարի $500 նավթի վաճառքից ստացված եկամուտները։ Ասում է, նավթը մեր հարստությունն է, նավթի շնորհիվ արագ հարստանում է երկիրը, ու մեր հարստությունից մեր բնակիչներին փայ ենք տալիս, ժողովրդին տալիս ենք։ Հանքերից փայ եք մտել, փողերը ուր է գնում։ Անձրև գալիս է, Սևանը լցվում է, ջրամբարները լցվում են, դուք էլ այդ անձրևա ջրերը որպես բոռոկման ջուր ծախում եք ժողովրդի վրա։
Իսկ ուր է գնում փողը, այ դա չգիտենք։ Ընդհանրապես լիքը գումար է ամեն տեղից մտնում Հայաստան, այս պարտքեր, այս հարկեր, այս տուգանքներ, հազար ու մի վճարներ, բայց մարդկանց վիճակում, երկրի սոցիալ-տնտեսական կյանքում փոփոխություն չկա։ Կան մենակ քպական պաշտոնյաներ, որ արագ հարստանում են, չալաղաչ պաշտոնների գնում։ Իմիջիայլոց այս առումով մի լավ օրինակ էլ ունենք Ղազախստանից, որի հետ նույն միությունների անդամ ենք։ Ղազախստանում պաշտոնյաներին պարբերաբար էքսկուրսիաների են տանում բանտեր, կոռուպցիան կանխելու նպատակով։ Ցուցադրում են քննչական սենյակները, հանցագործների խցերը, բանտարկյալների զբոսանքի վայրերը։ Հայաստանում կոռուպցիան հասել է ուղղակի անտանելի չափերի, բայց մեզ մոտ բանտեր տանում են ընդդիմախոսներին քաղաքական, իսկ կոռուպցիոներ բռնված պաշտոնյաները վայելում են կյանքը, եւ բռնված եւ չբռնված։ Ում բռնում են, շատ արագ հանում են բանտից։ Քանի հատ էս ընթացքում քպական նախարար, փոխնախարար, վարչության պետ, քաղաքապետի տեղակալ, թաղապետ, ԱԺ-նախագահի հարս եւ այլն բռնվեցին կոռուպցիայի մեջ ու բաց թողնվեցին, իսկ կոռուպցիոն դեպքերը, որոնց մասին բացահայտում է մամուլը, ընդդիմադիրները ու որոնցում մսխված են լինում միլիոնավոր դոլարներ, ուղղակի անցնում գնում են կողքով։ Ու ավելի կոնկրետ կուտակվում են հետագա դատական գործերի համար։ Կարճ ասած, հաղորդումն ավարտեմ դարձյալ օրինակով։ Ընդամենը մի ամիս առաջ, մայիսի 3-ին, հրաժարական տվեց Եմենի վարչապետը։ Բացատրեց իր քայլը սահմանադրական լիազորությունները կատարելու անկարողությամբ, երկրում փոփոխություններ բերելու անկարողությամբ։ Այդ պաշտոնին Մուբարաքը նշանակվել էր 24 թվականի փետրվարին։ 1 տարի եւ 2 ամիս աշխատելուց հետո հասկացավ իր իրական ռեսուրսը որքանն է, հասկացավ անկարողությունը եւ երկիրը չվնասելու համար գնաց, ասաց, չէ, կարող է ես որպես արտաքին գործերի նախարար լավ էի աշխատում, բայց որպես վարչապետ չեմ ձգում, անկարող եմ։ Դուք 8 տարին է, որ կառավարում եք երկիրը, նույն դասարանի վրա եք մնացել, ամեն ինչ պրավալ եք տվել ու ինքներդ էլ բազմիցս համոզվել եք, որ անկարող եք, բայց շարունակում եք մնալ ու ձեր անկարողությունները մեր գլխին դարձնել փորձանք։ Եմենի վարչապետը գնաց ինքնակամ։